Սիրելի հաճախորդներ, ձեզ եմ ողջունում քաղաք Արտաշատ, Ծովակալ Իսակովի 64 կոտորակ 1 Երևան Սիթի մասնաճյուղից։ Հենց այս հաջողակ մասնաճյուղից է իր գնումները կատարել Երևան Սիթի աննախադեպ գովազդային վիճակախաղի հաղթող մասնակից Մելինե Խաչատրյանը։ Դե ինչ, եկեք գնանք և դիմավորենք նրան։ Աստված տա միշտ կյանքում ամեն ինչի մեջ տենց հաջողակ ընկես։ Հենց սկզբից սրտանց ուրախացել եմ, որ իմացել եմ մեր մասնաճյուղի հաճախորդ ա շահել։ Մնացեք միշտ մեզ հավատարիմ հաճախորդ։ Շնորհակալություն։ Փեսայիս ծնունդն էր։ Ես ու քույրիկս եկանք ու աշտարակ ապրանքանիշի հավիկ ենք առել, մեկ էլ թևիկներ։ Ու աղջիկները սպասարկող մեր աղջիկը ասեց, որ կա խաղարկություն, կտրոնը վերցրեք, իսկ ես ասեցի, որ չեմ հավատում, ճիշտն ասած, կտրոնը մեզ պետք չի, բայց ես ունեմ հավելվածը հեռախոսի մեջ ու աշխատանքից գալուց ինձ զանգահարում են, որ դուք ուղիղ եթերում եք, Երևան Սիթիի խաղարկությունն է, և դուք շահել եք էլեկտրոմոբիլ, ճիշտն ասած ես չէի հավատում ու կտրոնը գտա, նայեցի, որ սպասարկող մեր աղջկան հատուկ շնորհակալություն հայտնեմ, հատուկ շնորհակալություն հայտնել Երևան Սիթի և ողջ անձնակազմին, տնօրենությանը հատկապես, նման լավ սպասարկման, ուշադրության բոլոր անձնակազմին, աղջիկներին հատկապես առաջարկեցին մեքենան բերել այստեղ, որ բերենք։ Ու ես իմ խոստումը կատարեցի, մեքենան այստեղ է, բոլորի հետ իմ ուրախությունը կիսում եմ, տարոսն է ձեզ բոլորին, ձեզ շատ-շատ շնորհակալություն։ Շնորհավոր, շնորհավոր։ Էլի կգան գնումներ կատարելու։ Լավ մնացեք, ցտեսություն ձեզ։